Բարև ձեզ, սիրելի Աստծո ժողովուրդ, Տերը օրհնի ձեզ առատորեն, այսօր ես ուզում եմ խոսել շրջապատի մասին, սիրելիներս։ Շրջապատ բոլորս էլ ունենք, բոլորիս մոտ էլ ձևավորվում է շրջապատ, սիրելիներս, եւ շատ կարևոր է քրիստոնյայի համար ունենալ ճիշտ շրջապատ, սիրելիս, որովհետեւ շրջապատն է քեզ ձևավորում, հա, դու քո շրջապատի արդյունքն ես։ Ես ու դու մեր շրջապատի արդյունքն ենք, որովհետեւ մենք ձևավորում ենք մեր շրջապատում, սիրելիներս։ Եվ ես ուզում եմ համեմատականներ տանել այսօր Դավիթ թագավորի եւ նրա որդի Սողոմոնի մեջ, որպեսզի մենք տեսնենք ինչպես է կարողանում սրբ շրջապատը ազդել մարդու կյանքի վրա, հա, սիրելիներս։ Դրա համար կխոսենք Աստվածաշնչից մի քանի տեղ, գնայինք իրար հետ եւ համեմատականներ կտանենք։ Սաղմոս 26-ի 4-ում, 4-ից 8-ում։ Գիտեք ինչ է ասում Դավիթը, ասում է. «Չարերի մեջ չեմ գնա, այլ սեղանի շուրջը կպտտվեմ»։ Գիտեք ինչ նշանակում սեղանի շուրջը կպտտվեմ։ Այդ նշանակումա Դավիթը այնքան մտերմիկ հարաբերություններ ունի Աստծո հետ, ինքը ոնց որ Աստծուն իր շրջապատը վերցնում։ Ասում է, ես անգամ սեղանի շուրջը կպտտվեմ, այսինքն մի ձեռքս միշտ սեղանին տակ կպած լինելու, ոնց էլ ես պտտվեմ, ես կպած եմ լինելու սեղանիդ, ես հեռու չեմ գնալու քեզանից, հա։ Տեսեք, շատ կարևոր է մարդու քրիստոնյայի կյանքում, որ այս մոտեցումը ունենա։ Դրա համար Աստված, երբ որ խոսում էր Դավիթի մասին, ասում էր, իմ սրտով է, իմ պատվիրաները զանց չի անում, որ նայենք տարբերությունը Սողոմոնի եւ Դավիթի մեջ։ Սողոմոն, Դավիթ թագավորը այնքան մարդ էր սպանել, այնքան վատ բաներ էր արել, բայց ինքը, գիտես, սիրտը միշտ Աստծո հետ էր, որովհետև պատտվում էր Աստծո սեղանի շուրջը։ Ասում է, ես սեղանից շուտ կպտտվեմ ու չար մարդկանց հետ իրան ժողովքի մեջ չեմ գնա։ Եվ նույնը, գիտես, երբ որ եկավ Սողոմոնի ժամանակը, Աստված եկավ Սողոմոնի մոտ, ասես, լսի Սողոմոն, դա գրված է 3-րդ թագավորացում, 9-րդ գլխում, 4-ից 7 խոսքերում, գալիս է, ասում է, Սողոմոն, ասում է, եթե հորդ նման գնաս, կորշնվես, բայց եթե ինչ չլսես, բնաջինչ կլնես։ Եթե հորդ նման գնաս, կորշնվես, եթե ինչ չլսես, բնաջինչ կլինես։ Տեսեք, Սողոմոնը ուներ լավ օրինակ, իր հայրը ոնց է շարժվում Աստծո հետ, բայց գիտեք ինչ է գրված, գրված է 11-րդ գլխում, նույն 3-րդ թագավորացի, որ Սողոմոնը ինչ արեց, լիքը կանայք առավ, ամուսնացավ, լիքը կանայք ունեցավ, և հետևանքում երկրպագեզ դևերին, ինչի, որովհետև իր շուրջը լիքը 1000 աշխարհի կանայք էին, որոնք որ ուրիշ ազգերից էին, ուրիշ աստվածների էին պաշտում, դևերի էին պաշտում, և դառան Սողոմոնի շրջապատը։ Եթե Սաղմոս 119-ի 63-ում Դավիթն ասում է, ես ընկեր եմ քեզանից վախեցողներին, ես այմ շրջապատը։ Տեսեք ինչքան կարևոր խոսքեր է, ասում է, ես ընկեր եմ քեզանից վախեցողներին։ Այսինքն, ես լավ հասկանում եմ, եթե ես մեկի հետ ընկերություն եմ անում ու քեզանից չի վախենում, ինքը կարա հեռացնի ինձ քեզանից։ Ես ընկեր եմ, ասում է, քեզանից վախեցողների հետ։ Ու ես ուզում եմ տեսնեք տարբերությունը, տեսեք, Դավիթի ընկերներն էին, ովքեր էին, Սամուելը, Սամուել Մարգարեն, Գադ Մարգարեն, Նաթան Մարգարեն, երբ որ Դավիթը մի սխալ բան էր անում, իրանք Աստծո գալիս էին, միանգամից խոսք էին հրճակում իր կյանքում, որովհետև իր շրջապատն էին իրանք, ինքը իրանցով էր շրջապատված, իրանք ուղում էին իրան։ Դրա համար կանգնում ու ասում է, ես ընկեր եմ բոլոր նրանց, ովքեր որ քեզանից վախենում են։ Իսկ Սողոմոնը ընկերներ ուներ 1000 կանայք։ Սողոմոնի ընկերները 1000 կանայք էին, պատկերացրու, 1000 կին էր առել տարբեր ազգերից։ Եվ գիտես ինչ հետաքրքիր, 1000 կին, դա գիտեք ինչ է նշանակում, 3 տարին մի անգամ ինքը կարող էր մի կնոջ հետ հանդիպել։ 3 տարի, օր, եթե օրը մի կնոջ հետ հանդիպեր, օրը մի կինը գար իր տուն, հա, սենց ասեմ, թագավորի տուն, ինքը 3 տարին մեկ, ամեն մեկին մի անգամ էր տեսնում 3 տարվա մեջ, բայց էտել էր հերիք, որ ամեն մեկը 3 տարին մեկ կարողանար այնքան սխալ սերմեր ցաներ Սողոմոնի մեջ, որ իրան Աստծոս կտրեին ու տանեին իրանց աստվածների հետևից։ 3 տարին մեկ, հա, գիտես ինչ խնդիր կա, սիրելի, շրջապատի հետ կապված, 2 տարբերակ ունի մարդ։ Երբ որ դու մտնում ես շրջապատ, կամ դու պիտի քո շրջապատը փոխես, եթե չես կարողանում փոխել իրանց, ուրեմն շուտ դուս արի տեղից, որովհետև իրանք են քեզ փոխելու։ 3 տարբերակը չկա, սիրելիս, կամ դու ես փոխում քո շրջապատը, կամ իրանք են քեզ փոխելու։ Այսինքն, եթե մտել ես մի տեղ ու չես կարողանում փոխես իրանց, դու դուս արի այդ շրջապատից, դուրս արի, մի՛ վախեցի,
փախի այդ շրջապատից։ Եթե դու մտել ես շատ տղաներ կան, երբ որ ապաշխարում են ասում են դրում եմ իմ ընկերներին փրկելու։ Մի տարի փորձեց, երկու տարի, երրորդ տարին դեռ մեզ են ինքներ չկա, նույն նարկոտիկին է անցել եւ այլ եւ այլ, որովհետեւ հա փորձեց փոխել, բայց չկարողացավ փոխել, ինքը կամաս-կամաս դրվեց իրանց։ Եթե չես կարողանում փոխել շրջապատը դուրս արի ընդեղից ցելիս, որովհետեւ իրանք են քեզ փոխելու։ Մի անգամ ես միտեղ ծառայություն էի անցկացնում, մի քուրիկ ապաշխարեց, հաջորդ շաբաթ էլի գնացի, այդ փոքր եկեղեցի ունեինք, ամեն շաբաթ այցելում էի այդ եկեղեցին։ Գնացի այդ եկեղեցին ծառայության Եվ այդ քուրիկը եկել էր։ Ու ինձ հետաքրքիր բան պատմեց, տպավորվեց իմ մեջ։ Ասեց, ես ունեմ շրջապատ, ունեմ ընկերուհիներ, երկու ընկերուհի։ Իրանք ամեն օր ժամը 12-ին գալիս են մեր տուն, մենք երեքովս նստում ենք, սուրճ ենք խմում ու բոլորից բամբասում ենք։ Տարիներով։ Տարիներով իմ շրջապատը դա է ասում, մենք երեքով ամեն օր բոլորից բամբասում ենք։ Երբ որ ինքը ապաշխարեց, գնացել էր տուն, հասկացել էր, որ չի կարելի բամբասել, Ընկերուները հաջորդ օրը ժամը 12-ին եկել էին իրանց տուն, եկել էին նստել էին իրանց տուն, սկսել էին բամբասել, ասել երեխեք, մի րոպե, ես ապաշխարել եմ, ես Հիսուսին ընդունել եմ, չեմ ուզում էլ ոչ մեկի մասին վատ բան ասեմ, մի բամբասեք, ասել էին լավ, 5 րոպե հետո շարունակել էին բամբասելը, ասել երեխեք, խնդրում եմ, մի բամբասեք, իրանք շարունակել էին բամբասել, հաջորդ օրը ժամը 12-ին եկել էին, դուռը չէր բացել իրանց վրա։ Ասել են, դու չես գժվել, բացի, չես ամանչում, եկել ենք ձեր տուն, ասել դուս եկեք, գնացեք հեռու, ես չեմ ուզում, ես դուք էլ իմ շրջապատը չեք, որտև դուք բամբասում եք, ես ձեր մոտ մենակ բամբասանք եմ սովորում, դուրը չէր բացի իր ընկերների վրա, ու պատկերացրեք շաբաթ օրը եկել էր, հաջորդ կիրակի օրը, հա, կամ մի շաբաթ հետո, չեմ հիշում ինչ օր էր, բայց հաջորդ ծառայության օրը եկել էր, ու հենց ուրախ-ուրախ պատմում էր, որ ինքը իր շրջապատը փոխել է, որտև այն շրջապատը չի ուզում փոխվի, ինքը իսկ քարոզում իրան ձեռը էին առնում ու շարունակում էին բամբասելը։ Ինք հաստեր վերջ, դուք ինձ կտրում եք տիրոջից։ Դավիթը ասում է, ես քո սեղանի շուրջն եմ պտույտ տալի, ես ընկեր եմ նրանց հետ, ես ընկեր եմ քեզանից վախեցողների հետ։ Ինչ խոսքեր է, հա։ Այնքան կարևոր է ճիշտ շրջապատում լինես։ Սիրիս, ես ասում եմ համեմատականները նայես Դավիթի ու Սողոմոնի։ Դավիթի ընկերներն էին Նաթանը, Գադը, Սամուել, Մարգարեն, Սողոմոնի ընկերներն էին 1000 կանայք։ Ու գիտես ինչ եղավ, տեսեք, հետևանքը միշտ սպասում է։ Առաջի թագավորած 26:19-ում ինչ է դրած։ Դավիթը ասում է. «Խի գնամ ուրիշ աստվածների զոհեմ»։ Երբ որ Սավուղի ձեռքից փախնում, ասում է. «Ինչի գնամ ուրիշ աստվածների զոհեմ»։ Ինչի՞ ես ընկել հետևից, ես չեմ ուզում։ Ես չեմ ուզում ուրիշ աստվածների զոհեմ։ Ես իմ շրջապատը Տերն է, իմ շրջապատը իր մարգարեներն են։ Ես չեմ ուզում ուրիշ աստծու հետ կապ ունենամ»։ Սա Դավիթի խոսքերն է։ Ես չեմ ուզում ուրիշ աստծո զոհեմ։ Իսկ Սողոմոնը գիտեք ինչ ասում։ Սողոմոն, եթե նայես 3-րդ թագավորած 11-րդ գլխում գրված է Սողոմոնը զոհում էր կուրքերին։ Գնաց բոլոր իր կանանց հետևից, իրանց համար տաճարներ շինեց ու սկսեց զոհել իր կուրքերին, հա։ Ինչի՞, որովհետև սխալ շրջապատի մեջ էր։ Տեսեք, Դավիթը ճիշտ հարաբերությունների մեջ էր, չէ՞ Աստծո հետ։ Սաղմոսներ էր գրում։ Սաղմոսներ էր գրում։ Սողոմոնը գիտես ինչ է անում։ Ինքը իմաստությունով է շարժվում, իմաստության երգեր գրեց, իմաստության խոսքեր գրեց, Դավիթը սրտից սաղմոսներ էր գրում, Սողոմոնը իմաստություններ էր գրում, եւ գիտեք ինչ ա գրած, գրածա որ առակած 1:7-ում գիտեք ինչ ա ասում Սողոմոնը. «Իմաստության սկիզբը տիրոջ վախն է»,  ասեց Սողոմոնը, ու կորցրեց տիրոջ վախը։ Ինչի՞, որտեվ սխալ շրջապատի մեջ էր։ Ինքը ասում ա, տեսեք, «Իմաստության սկիզբը տիրոջ վախն է»,  ասեց Սողոմոնը, ու ինչ արեց, կորցրեց Աստծո վախը։ Եթե տիրոջ վախն ես, սիրելիս, ուր ես գնում ուրիշ աստվածներ պաշտում։ Ուր ես գնում ուրիշ աստվածներ պաշտում, եթե ինքդ ասում ես իմաստության սկիզբը տիրոջ վախն է։ Գիտեք ինչի՞, միանգամից Սողոմոնը հետ չկանգնեց Աստծուց։ Կամաց-կամաց ամեն կինը ամեն օր կաթացրեց Սողոմոնի շրջապատը փոխեց իրան։ Սողոմոնի շրջապատը ուրիշ տեղ տարավ։ Տեսեք, Դավիթը ճիշտ հարաբերությունների մեջ էր Աստծո հետ, գիտեք ինչ ասում, ասում է, չար բան չեմ դնի իմ աչքի առաջ։ Չար բան չեմ դնի իմ աչքի առաջ։ Գիտեք ինչի, որովհետև ճիշտ շրջապատ ուներ, հանկարծ որ սխալուն գալի ասում էին սխալա դա։ Դավիթը արդեն զգուշ էր, Դավիթ ասում է, չար բան իմ աչքի առաջ չեմ դնի։ Իսկ Սողոմոնը գիտեք ինչ ասում։ Տեսեք, տարբերությունները ճիշտ շրջապատ ունեցող ու սխալ շրջապատ ունեցող աշխարհի ամենաիմաստուն մարդու մեջ։ Դավիթը Սողոմոնի իմաստությունը չուներ։ Դավիթը Սողոմոնի իմաստությունը չուներ, սիրելիս,
որովհետև գրված է Սողոմոնին իման իմաստուն մարդ երբեք չի եղել։ Բայց տեսեք, Դավիթը, քանի որ ճիշտ շրջապատ ուներ, ովքեր որ Տիրոջ հետ ընկեր էին, երբ որ ինքը ճիշտ շրջապատ ուներ, ասում է, չար բան չեմ դնի իմ աչքի առաջ, իսկ Սողոմոնը գիտեք ինչ ասում։ Սողոմոնը ինչ ասում, լսի ուշադիր, ժողովող, երկրորդ գլուխ, 10 խոսքը։ Աչքերիս ինչ պահանջեցին, արեցի։ Աչքերս ինչ պահանջեցին, արեցի։ Դավիթն ասում է, աչքերիս դեմը չար բան չեմ դնի։ Սողոմոնը ինչ ասում, աչքերս ինչ ուզեցին, արեցի։ Հավատա ինձ, աչքերը լավ բան չէին ուզում։ Աչքերը լավ բան չէին ուզում։ Ինչի՞, որտեվ աչքնա տեսնում մեղքը ցանկանում հետո ուզում։ Աչքն ա ուզում հազար կին, աչքն ա ուզում հեթանոսական տաճարներ սարքի գնանդե խունկ վառի։ Այնքան կարևոր ա քո շրջապատը սիրելիս։ Ու հետևանքը տեսակ ինչ եղավ։ Տեր եկավ Սողոմոնին ասեց. Սողոմոն, ուրեմն լսի ուշադիր, ես քեզ ջնջում եմ ցուցակից, Դավիթի խաթրա, որ ես Դավիթ թագավորի պատճառով ա, որ ես քո սերունդին շարունակություն եմ տալու, դու մեջը չկաս, Դավիթի պատճառով այս ամեն ինչը։ Ինչի՞, որովհետև Սողոմոնը ուղղակի սխալ շրջապատ ընկրեց։ Եվ ես այսօրվա կոչ եմ, գիտեք ինչի համար, որ ստուգեք ձեր շրջապատը, սիրելիներս, մանավանդ երիտասարդությունը, ստուգիք քո շրջապատը, տես ովքեր են քո կողքերը։ Եթե մարդիկ են, ովքեր քեզ կցում են, ովքեր քո ինքնարժեքն են կցում, եթե քեզ որպես մարդ տրորում են, եթե քեզ միշտ նվաստացնում են, հավատացյալ լինելու համար ձեռ են առնում, եթե քեզ ասում են, արի գնանք իրար հետ պղծության մեջ, ուրեմն փոխի շրջապատը, սիրելիս։ Մի տեղ եմ ուզում կարդամ, առաջի Կորինթոսից 15-րդ գլուխը, վերջի տեղը, հա, ասում է, չխաբնվեք, 32 խոսքից, ասում է, չխաբնվեք, չար ընկերակցությունները ապականում են բարի վարքը։ Կապ չունի, ինչպիսի բարի վարք ունես, սիրելիս, եթե չար ընկերակցություններ ունես, ինքը մի օր ապականելու է քո բարի վարքը։ Մի օր դու ասելու ես, ախր ո՞նց է ամեն ինչի մեջ գնացի, ախր ես այսքան լուրջ քրիստոնյայի, ես ինչ արեցի ես, մի խաբնվեք, չար ընկերակցությունները ապականում են բարի վարքը։ Եվ ես քեզ կոչ եմ անում, սիրելիս, ստուգես շրջապատդ, հիշի մի բան, կամ դու ես փոխելու քո շրջապատը, կամ եթե չփոխես շրջապատը, ու դուրս չգաս այդ շրջապատից, շրջապատը դա քեզ փոխելու։ Դրա համար ես կոչ եմ անում քեզ այսօր, այսօրվա իմ կոչը, իմ խոսքը նրա մեջ ա, որ միայն ստուգի շրջապատը, սիրելիս, եթե շրջապատը, եթե ընկերներդ Աստծո հետ ընկերություն անող են, ուրեմն Տերը օրհնի, բայց եթե քո շրջապատը քեզ հեռացնում ա Աստծուց, և դու չես կարողանում փոխել այդ շրջապատը, ավելի լավ դուս արի այդ շրջապատից։ Գտի մարդիկ, ովքեր քեզ կմոտեցնեն, Սամուելի, Նաթանի, մնացածների մեջպես, ովքեր որ կարող են մոտեցնել քեզ Աստծուն, ոչ թե հեռացնել Աստծուց ելիս։ Մի խաբնվեք, Աստվածաշունչն ասում է, Պողոս Առաքյալն ասում է, չար ընկերակցությունները ապականում են բարի վարքը, կեղտոտում են բարի վարքը։ Թող Տերը օրհնի քեզ, թող օրհնված լինես դու և քո շրջապատը, սիրելիս։ Աստված օրհնի քեզ, եղիր օրհնված Հիսուսի զորավոր անունով։